Կորոնավիրուսի համաճարակային վիճակը Հայաստանում շարունակաբար թուլանում է, բայց հայտնաբերված դեպքերը դեռ մեծաթիվ են։ Այսօր կառավարության նիստի ընթացքում հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Վերջինս ընդգծեց թեստերի ու հաստատված դեպքերի տոկոսային հարաբերակցության նվազումը խոսում է հիվանդության հայտնաբերելիության բարձրացման մասին։ Եթե նախկինում մենք նոր դրական դեպքերը մեր հասնում էին օրվա հետազոտությունների 25-30% մակարդակի, հիմա տատանվում են 15% պլյուս մինուս 1-2%։ Անցած մեկ օրում կորոնավիրուսի հաստատված դեպքերի թիվն ավելացել է 233-ով, դրական է եղել իրականացված 1588 թեստերի 14.7%-ը։ Վարակվածներից զգալիորեն մեծ է 3 առողջացածների թիվը 706, անց բուժվածների ընդհանուր թիվը հասավ 31556-ի։ Այս պահին COVID-ից փաստացի բուժում է ստանում 7263 մարդ։ Համավարակի հաղթահարման առկա դրական միտումը պահպանելու նպատակով կառավարությունը որոշել է փոխել հետազոտությունների մարտավարությունը։ Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանն այսօր գործադիրի նիստում նշեց, այլևս չեն սպասելու, որ հնարավոր վարակվածներն իրեն գան հետազոտման։ Այլ առողջապահական գերատեսչությունը սեփական նախաձեռնությամբ կգնա և կթեստավորի այն հաստատությունների աշխատակիցներին, որտեղ դրական դեպք է գրանցվել։ Ըստ նախարարի, նման հնարավորություն է ընձեռել վերջին շրջանում բուժհաստատություններ դիմողների թվի նվազումը։ Խորհուրդ է տրվում տեստավորման ծավալները այնպիսի մակարդակում պահել, որպիսի հայտնաբերված դեպքերը կազմեն տեստավորված դեպքերի մոտավորապես ոչ ավել քան 10%-ը։ Մենք հույս ունենք, որ կիշկիշն ենք կհասնենք այդ 10%-ի։ Եվ դրան հասնելու համար է, որ նաև մենք պրոակտիվ նախաձեռնողական վերցնում ենք ռիսկային փակ հաստատությունների կոլեկտիվներ կամ բնակիչներ հետազոտելու, ինչպես նաև համաճարակաբանական կապ գտնելով տարբեր ձեռնարկություններ, եթե մի հոգու դրական հայտնաբերում ենք այդ հաստատություններում, որպեսզի հնարավոր մնացածին էլ արագ հայտնաբերենք, մենք չենք սպասում նրանց մոտ սիմպտոմների հայտգալուն և դիմելուն։ Մենք վերցնում ենք և բոլորին հայտնաբերում ենք։ Վարչապետն ընդգծեց, նոր դեպքերի թվերի անկումը հիմնականում դիմակներ կրելու շնորհիվ է, և քաղաքացիները պետք է շարունակեն խստորեն պահպանել հակահամաճարակային կանոնները։ Ոստիկանությունը շարունակում է նույն խստությամբ հետևել դիմակների կրման կանոններին։ Եվ ես ուզում եմ ասել մեր բոլոր սիրելի հայրենակիցներին, ովքեր տհաճություն են ունենում դիմակ չկրելու պատճառով դուգանվելու արդյունքում, հետևանքով, և դրա համար կա շատ պարզ ձև չդուգանվելու, ուղղակի կրել դիմակ։ 3 կորոնավիրուսից մահացել է 2 անձ, նրանք ուղեկցող քրոնիկական հիվանդություններ են ունեցել։ Մահերի ընդհանուր թիվը հասավ 772-ի, 228 վարակակիրը ըստ առողջապահության նախարարության մահացել է այլ պատճառներով։ Գործադիրի նիստին վարչապետ Փաշինյանը նաև նշեց, որ երեկվա դրությամբ կորոնավիրուսով հիվանդ 68 մարդ ծայրահեղ ծանր վիճակում է, իսկ 300-ը ծանր։ COVID-ը լուրջ խնդիրներով տանող հիվանդների առավելագույն թիվն ըստ վարչապետի գրանցվել է հուլիսի 8-ին և 9-ին։ Մեր ամենապիկը ծայրահեղ ծանր հիվանդների եղել է 131, արձանագրվել է հուլիսի 8-ին ծայրահեղ ծանրներ, և ծանր դեպքերի պիկը եղել է հուլիսի 9-ին 572 դեպք, և տեսնում ենք, որ էականորեն թվերը նվազել են։ Վարչապետն ընդգծում է, նոր դեպքերի թվերի անկումը հիմնականում դիմակներ կրելու շնորհիվ է, և քաղաքացիները պետք է շարունակեն խստորեն հետևել հակահամաճարակային կանոններին։ Ազատությունն այսօր դիմակը սխալ կրող քիթն ու բերանը չփակող բազմաթիվ մարդկանց հանդիպեց Երևանում։ Ռիսկային համարվող հանրային տրանսպորտի որոշ վարորդներ պարետատան հորդորներին չեն հետևում։ Մեկը ծխում է ղեկին, մյուսն առանց դիմակի հեռախոսով խոսում։ Ազատության տեսախցիկը նկատելուն պես կարկազանց վարորդները դիմակը կայծակնային արագությամբ վերադարձրին բնականոն դիրքին։ Ուղևորները հիմնականում դիմակով էին։ Տրանսպորտից օգտվողներից ոչ բոլորն էին նկատել կարկազանց վարորդների։ Դա իրանց համար է, մեր ոչ մեկի համար չէ, ամեն մեկը իր համար է։ Ամենուր տեսնում եք, որ հիմա մարդիկ քիչ են դիմակներ։ Տարբերություն կա, քիչ չկա։ Չէ, ինչ ես նստել եմ, տենց մարդ չկա։ Բոլորը կրնակ։ Մայրաքաղաքի ամենամեծ սուպերմարկետներից մեկում դիմակ կրելու կանոնը խախտողները շատ էին։ Ինչի՞ չի շարկդրեք։ Վերախոսում եք, խոսում չէ, նորմալ է։ Չէ, պարզ է, հետո սկսալուց էլ իջավ։
Անթապտես ես բախնես։ Գուցե փոխեք նորա։ Փոխեմ։ Նկատել եմ, որ դիմակները քիչ են գրում, բայց ում էլ որ հարցնում ես, իրենք ունեն իրենց պատճառաբանությունը։ Փողոցներում էլ արևին են մեղադրում, ասելով թե դիմակը ճիշտ գրել չեն կարողանում։ Ապեր խեղծում ենք դրա համար է չափ բախվել։ Ձեր դիմակը ինչի եք ցածել դնում։ Ոչինչ չեմ, չեմ կարին, հա։ Այդ բանը թե չէ դնում։ Ակտեղ եք մտնում։ Անպայման, խաղում եմ մտնում եմ, քաշում եմ ու։